Հայ ականաձեռնողների խումբն առաջին անգամ հումանիտար առաքելություն է իրականացնում Սիրիայում։ Սիրիա մեկնելուց 11 օր անց, փետրվարի 19-ին, Հալեպի տարածքում մեկնարկել են ականաձեռնման աշխատանքները։ Մոտ 2 ամսում հայ մասնագետներն ականաձեռնել են ավելի քան 10510 քառակուսի մետր տարածք, հայտնաբերել և ոչնչացրել են հակատանկային և այլ տեսակի հարյուրավոր ականներ, ավիառումբի չպայթեցված մասնիկներ։ Աշխատում են 18 ծրագրավորներ, ծրագրավորների հրամանատարն է մեր ՊՕԱԿ-ի գլխավոր տեսուչ Արամ Մարտիրոսյանը, հրամանատար ղեկավարը, խմբի ղեկավարը Արամ Մարտիրոսյանը, արդեն ավելի քան 100 ականներ եւ պատերազմի չպայթած մնացորդներին հայտնաբերվել եւ ոչնչացվել։ Հայ ծրագրավորները նոր սերնդի ականորսիչ սարքավորումների աշխատանքներն ամբողջությամբ յուրացրել են։ Զուգահեռաբար նրանք նաև ականային վտանգի իրազեկման աշխատանքներ են իրականացնում քաղաքբնակչության շրջանում ու դպրոցներում։ Մարդասիրական առաքելություն իրականացնելու ժամանակ մարտի 7-ին տեղի է ունեցել ականային պատահար, որի հետևանքով հայ ծրագրավորներից մեկը աջ ոտնաթաթի վնասվածք է ստացել։ Հումանիտար ականաձեռնման փորձագիտական կենտրոնի տնօրեն Ռուբեն Արաքելյանը վստահեցնում է. պատահարը ծրագրավորի մեղքով չի եղել, ինչի հետևանքով է եղել պայթյունը։ Պատճառը եղել ծուղակականի, պլաստիկ ծուղակականի, որին ցավոք սրտի մեր սակավորները բավականին քաջատեղյակ չեն, քանի որ Հայաստանում տեղադրված ականները պլաստիկ ականներ չկան։ Որոշակի խնդիր եղել քողարկված ական է եղել պլաստիկ իրանով, այսինքն մետաղոսիչը չի կարողացել ժամանակին արձագանքել։ Վիրավորում ստացած ականաձեռնողը շտապ տեղափոխվել է հոսպիտալ, վիրահատվել է, այնուհետև բուժումը շարունակելու նպատակով տեղափոխվել է Մոսկվա։ Ծանր վնասվածք է, ոտքի մի թաթը վնասվել է, վիրահատվել է, երկրորդ թաթը վնասվել է, բայց չի վիրահատվել փառք Աստծո։ Ամեն ինչ արվում է, որպեսզի մեր սակրավորի հետագա բուժօգնությունը եւ հետագա կյանքը դառնա ավելի ապահով, ավելի հարմարավետ։ Հումանիտար ականաձեռնման եւ փորձագիտական կենտրոնից տեղեկացնում են, սակրավորն ապաքինվել է եւ մոտ օրերս կվերադառնա Հայաստան, իսկ Սիրիայում ականաձեռնման աշխատանքները դեռ շարունակվում են։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։